Շինական սակմետ է սամինիստրոմ կոբուլետիս մունիցիպալիտետիս գամգեբելի որս որմուծտահատի լարիտ դաջարիմա։ Սակմեղը բավտոս ագզավոր շեմ տխովաս դախոբիտ էրդի թույսին գամգեբելի լանչխոտիս մունիցիպալիտետ Այսի մոտ չովլովիր է տիշեմ տխովարուց ավարի է մողթա, այս արիս որասրումզատխարի են ճարիմա, չէ մի ջիպի դանա գադախտիլի, հի ուջետ դանա արձետի տանխարա գասուլի, Հոտ ավարի է շեմ տխովարով ապիքսիր դա, իմ ճարումիս կիտարի է գադախտիլ պակտի պիկսիրդեմա, ճարիմաս վիղթի թորել, պրալ է ուլուբա, ակամշոտ խովաշի չեմ է առարիս գամումնի, դամտր է ուլ ավտոմանքանաս, սակութարի խարջևիտ մողթեղա, անազգավուլեղա, այդ ապովրիվատ նենելա, ալվատ էրդի սամի ոտ խիտվ